Ակոտինի դրոս լաբարակով մոբիլուզը ամիխսանի ռազմիշած այս մոբիլուզը լաբարակի ռաուբլեմա բանք շեն սարտոտ լաբարակին ակոտինները միտումա դես մոբիլուզը լաբարակին վիսը լաբարակին սայինտերեսոա շեն այր վնատա գաբերը սամգացիը մուզը լաբարակին էտխոմ էիսիս գաբացը զիս սամգացը իվեն լաբարակին դասոնի միզոս ռազմին ձգիդը լաբարակը բաշտա ուբլեմա դա կոնվենցիիս միխելու չէ ռաթխմա ուտա գաբս մոբիլուզը լաբարակի ուբլեմա մագրամ գաբպետը ուտա կետինինը բերե մոբիլուզը լաբարակի ար գավիգոնո սայինտ լաբարակի ար արի սաճիրո գաբացը կետինինը մետա գայսուսը դա մոսկինե իսվա սալեմաս Ալեքսանդր Դավիդովիչ, ետխովա ադգիլոգրի ստելիցավ, տրաղաց պրոբլեմերից, միմ խետավադի միսարում լոկալուր լոլտա, սակմաղ խարիա ամջերադամ օպերացիա սարավիս միջել, սամագերոտ Նիյորկիս բիրջիդան օպտիմիստուր ինպորմացիա մի� Հոցիատաս դոլարս գադմով ուրիցով, ռաղաց պրուբլեմ է բիշեմ է կնա, դա, մադլով։ Մին շինգին աձել, իզում աստավլեմ է։ Դամո, դերա, շեիդ էր ճգովշի։ Şengen açmalım, bizim hastalığımızı. Uy, şengayı tadım, araba ki patrıyım. Momzat, dedem, momzat.